Ժամանակակից բժշկությունը տալիս է գրեթե բոլոր հիվանդությունների դեպքում հետազոտման մեթոդները, սակայն պետք է ճիշտ ժամանակին դիմել մասնագետին։ Բարի լույս, եկել է ձեր գիտելիքները լրացնելու պահը ձեր իսկ առողջության մասին։ Եթերում օրվա դեղատոմսն է։ Այսօր զրուցելու ենք իմ բժշկական կենտրոնի ռադիոլոգ Կարինե Սեփխանյանի հետ։ Բարև ձեզ։ Գիտեմ, որ խոսելու ենք այսօր Բեյկերի կիստայի մասին, կխնդրեմ նախասեք, ինչ է Բեյկերի կիստան և որ մասում է այն տեղակայվում։ Բեյկերի կիստան գտնվում է Ծնկահոդի շրջանում, Հետին Մակերեսին, այն իրենից ներկայացնում է հեղուկով պարկ, որը առաջանում է արթրոզների և արթրիտների բարդությունների դեպքում։ Ինչքանով կարող է այս խնդիրը ազդել մեր կյանքի որակի վրա և ինչ բարդությունների առաջ կարող են կանգնել։ Բեյկերի կիստան հիմնականում նշեցի առաջանում է արթրիտների, արթրոզների ժամանակ և որպես կանոն այն ինք իրենով վտանգ չի ներկայացնում, սակայն երբ առաջանում է բարդություն, այսինքն ինք չապերով մեծանում է կամ արթրոզն է հասնում բավականին ծանր աստիճանի, երրորդ, չորրորդ աստիճանի, կարող է առաջանալ Բեյկերի կիստայի պատրվածք, ներքին արնազեղումներ, կարող է կիստան պատրվել և ներքին պարունակությունը անցնել ոտքի հետին մակերես, այս ժամանակ առաջանում է ոտքի շատ սուր ցավ, այտուց, կարմրություն, հիվանդները չեն կարողանում նույնիսկ ոտքը դնել գետնին։ Կխնդրեմ ասեք, թե որոնք են Բեյկերի կիստայի առաջացման պատճառները, ինչ հիվանդությունների պատճառով կարող ենք ունենալ այս խնդիրը։ Ինչպես նշեցի, Բեյկերի կիստան առաջանում է արթրոզների և արթրիտների բարդություն, որպես բարդություն, ինչ ենք ունենում, քանի որ կա ծնկահոդում բորբոքային պրոցես, ոսկրային ելուստների աճ, աճառային հյուսվածքների մաշվածություն և տեղ-տեղ նույնիսկ բացակայություն, ապա ոսկրային մակերևույթները շփվելով միմյանց հետ առաջանում է բորբոքում, կարող է առաջանալ հեղուկ հենց անմիջապես հոդապարկում և քանի որ առաջանում է ճնշման բարձրացում ներհոդային խորոչում, ապա կիստայի ձևով կարող է առաջանալ արտափքում դեպի Ծնկահոդի Հետին Մակերես։ Այն կարող է վիզուալ երևալ, կարող է նույնիսկ չերևալ, քանի որ գտնվի ավելի խորանի շրջաններում, մկանների տակ։ Իսկ երևալու դեպքում մարդիկ նկատում են այդ ուցվածություն, կարծես գնդակի առկայություն ծնկահոդում, որը դժվարացնում է հատկապես ծալելու պրոցեսը ծնկահոդի։ Ինչքանով կարող է այս խնդիրը ազդել մեր կյանքի որակի վրա։ Քանի որ առաջանում է հոդի բորբոքում և այտուց ծնկահոդի շրջանում, ապա դժվարանում է քայլելը, դժվարանում է պպզելու գործընթացը, ծունկը ծալելու շրջանում և ինչպես նաև անհարմարության զգացում, կարծես թե ծնկի հետևում ինչ-որ բարձիկ, խանգարող հանգամանք լինի։ Ձեր նշած գանգատները շատ նման են նաև տրոմբի դեպքում առաջացող գանգատներին, այտուց, ցավեր և այլն։ Այս դեպքում ինչպես պետք է տարբերակել։ Այո, շատ ճիշտ նկատեցիք, հատկապես ծնկահոդի շրջանում, ծնկի հետին մակերեսին մենք ունենք խորանիստ անոթներ, մակերեսային անոթներ, որոնց ժամանակ կարող է առաջանալ տրոմբ կամ տրոմբոֆլեբիտ, որը բերում է նմանատիպ ցավերի։ Հատկապես ցավերը նմանվում են այն դեպքում, երբ տեղի է ունենում Բեյկերի կիստայի պատրվածք, այսինքն սուր ցավ, ոտքի անմիջական այտուց, կարմրություն և նույնիսկ տեղային ջերմաստիճանի բարդություն։ Ցավերը շատ նման են միմյանց և տարբերակելու համար անհրաժեշտ է անցնել ուլտրաձայնային հետազոտություն, ինչպես ծնկահոդի, այնպես էլ անոթների դուպլեքս հետազոտություն։ Բավականին հեշտ հետազոտություն է, հատուկ պատրաստվել պետք չէ։ Հիվանդը պարկում է փորի վրա, իհարկե դա կատարվում է համատեղ ծնկահոդի ուլտրաձայնային հետազոտության ժամանակ, և հետին մակերեսին արդեն գնահատվում է մկանները, ջլերը, կապանները, ինչպես նաև կա արդյոք Բեյկերի կիստայի առկայություն թե ոչ, կա բարդացում, կա պատրվածք թե ոչ։ Ավելի պատկերավոր տեսնելու համար ցույց տամ էկրանին, տեսնում ենք ծնկի հետին մակերեսում կիստայանը մանգոյացություն, մեջը հեղուկ պարունակություն, հիմնականում պարունակությունը շրջային է, սակայն տարիների ընթացքում կարող է առաջանալ արնազեղումներ, կարող են առաջանալ կալցիֆիկատներ, արյան մակարդուկներ, որոնք բերում են արդեն կիստայի կարծրեցման և ուժական միջոցառումը միայն վիրահատական ճանապարհով է կատարվում։ Եվ իհարկե այսօր կատարվել է ուլտրաձայնային հետազոտություն, մենք տեսնում ենք ծնկափոսի շրջանում հետին մակերեսին հեղուկ պարունակությամբ գոյացություն բարակ պատերով, հիմնականում կիստաները, Բեյկերի կիստաները իրենցից ներկայացնում են ճողվածքներ։ Տեսնում ենք, որ պարունակությունը հոմոգեն է, այսինքն բարդություններ, արնազեղումներ, կալցիֆիկատներ չկան։
Այս դեպքում կարելի է հեշտությամբ կատարել պունկցիա եւ հեղուկը հեշտությամբ հեռացնել կիստայից։ Շնորհակալություն, կխնդրեմ նաեւ ասեք, թե ինչ ակցիաներ են գործում իմ բժշկական կենտրոնում։ Ի դեպ, այս շաբաթ հոդերի ուլտրաձայնային հետազոտությունը եւ անոթների դուպլեքս հետազոտությունը կկատարվի 50% զեղչով, կարող են զանգահարել 50-50 հեռախոսահամարով եւ գրանցվել։ Կարևոր եւ օգտակար խորհուրդներով եթերում օրվա դեղատոմսներ։ Ձեզ լավոր, կհանդիպենք։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։